Երբ Աստված մի բան է հրամայում կամ արձակում, այն անհապաղ, անմիջապես երկնքում կատարվում է երկնային էակների կողմից։ Աստծո կամքի դրսևորումը երկնքում բերում է կատարյալ ներդաշնակություն։ Ոչ մեկ իր կամքի հետ չի մրցակցում կամ մրցում, ինչու, որովհետև այնտեղ բացակայում է մեղքը, բացակայում է եսը, բացակայում է իմը, բացակայում է հպարտությունը։ Երբ Աստծո կամքը դրսևորվում է երկնքում, այն բերում է վստահություն մարդկանց մեջ, հա, բերում է վստահություն, որովհետև մենք գիտենք, այն ամենը, ինչ որ Աստված կամենում է մեզ համար, դա լավագույնն է, դա հաճույք է պատճառում մեզ, այո։ Ուրեմն Աստծո կամքը բերում է վստահություն, լիակատար վստահություն, որ Տերը կամենում է մեզ համար լավագույնը։ Այդ իսկ պատճառով մենք աղոթում ենք, ինչպես քո կամքը կատարվում է երկնքում, թող այնպես այն կատարվի երկրի վրա ապրող մեր բնակիչներիս հետ, որ երկրի բնակիչներն ենք, հա, եւ մենք այդպես նույն ձև արձագանքենք քո կամքին արագ, անհապաղ, անմիջապես, վստահելով, հավատալով եւ ունենալով քո կամքի հետ ներդաշնակություն։